Բարև ձեզ, հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ։ Լրատվական ռադիոյի եթերում հետախույզի օրագիրն է։ Տաղավարում աշխատում են հաղորդման հեղինակ Վովա Վարդանովը, ես Լիլիթ Հարությունյանն եմ, երկրորդ խոսափող։ Բարև ձեզ, պարոն Վարդանով։ Բարև։ Համացանցում շրջանառվում էր Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի հարցազրույցը, ադրբեջանական հեռուստաալիքներից մեկի ներտվել, եւ այստեղ բավական կարծում իր համար խնդրահարույց հայտարարություն արեց, թե հասանելությունը եւ խոցման հնարավորությունը ադրբեջանական կողմի թուլացել է։ Ինչպես կգնահատեք պատասխանատու գերատեսչության ղեկավարի նման օրինակ հայտարարությունը։ Նախ փորձենք հասկանանք, ինչի մասին էր ինք խոսում։ Նա խոսում էր դրա մասին, որ միջև 16 թվականը ոչ մեր բանա քաղաքական բոնզաները, առաջնորդները, ոչ փողատերերը լայախ չէին անում բանակին, մի քիչ ավել մատակարարային տարբեր նյութական, ասենք, որոշակի գումարի, ասենք, արժեք ունեցող սարքավորումները, որ տղաները մի քիչ ավելի հեշտ իրենց գործառույթները կատարեին։ Դա մեկ, երկրորդը 16 թվականը հասկացրեց մեր հասարակությանը, որ վտանգը բավականին ռեալ է։ Եվ որոշ մարդիկ ձեռքները գրպանները տարան, որոշ մարդիկ այդ գումարները չկերան, այն դեպքում, որ ասենք երևի ուտելու խասյաթը նենց էր մոտները ձևավորել, ինչ ասես ծամում ուտում էին։ Բայց արդյունքում ստեղծվեց մի իրավիճակ, մի հնարավորություն, որը բերեց դրան, որ ռադիո և օպտիկական սպեկտրի սարքավորումներով առաջնագիծը բավականին խիտ համալրվեց, ինչը հնարավորություն տվեց մոտեցող զորքերին կարդալ, տեսնել մոտեցող զորքերին, ովքեր որ առաջնագծին են մոտենում մի քանի կիլոմետր հեռավորության վրա, դու արդեն կարում ես դիտարկում անես։ Առաջներում դա դժվարացրած էր վատ որակի ապարատուրայի պատճառով, նոսր տեղադրած ապարատուրայի պատճառով, իսկ հիմա գրեթե բոլոր վաշտային հենակետերը 1-2 այտենց դիտարկող սարքեր ունեն, որոնք աշտարակի վրա կանգնած բավականին բարձր, իհարկե սնայպերների թիրախ են դառնում, պարբերաբար խոցվում են, բայց դա հնարավորություն է տալի մեզ տեսնել, Հասանովը մի քիչ սուտ էր ասում, հասկանում եք, մի քիչ։ Մի քիչ։ Հա, ինքը սուտ էր ասում, որ այդ բանը, խոցելիությունը կոնկրետ հրազենից պակասել է զինվորի։ Նա ասել էր, որպեսզի մենք չկարողանանք նրանց հասնել հրաձգային զենքով։ Հրաձգային զենքով։ Այդտեղ մի քիչ սենց ստում է ինքը, իրականում ինքը ոնց որ սենց խափի մեզ, էլի, մեր դիրքապահները արդեն ապահով են, դիրքապահները ապահով չեն այդ առաջնագծում գտնված թուրքի կրակոցից, իրենք ապահով են մոտեցող զորքերի անսպասելի առաջնագծում հայտնվելուց, ոչ միայն դիվերսիոն, 16 թվականին դիվերսիոն ստորաբաժանումները հարձակվող զորքերի 10%-ից քիչ են կազմել, 10%-ից քիչ են եղել դիվերսանտները։ Մեր տվյալները, հետախուզական տվյալները ժամանակին չեն բացահայտել օպերացիայի, ասենք, սկսելը 16 թվականի ապրիլին, արդյունքում մենք չենք էլ պատկերացնում, որ կմոտենան։ Այդ պատկերացում չունենալը և առաջնագծում սարքավորումներ չունենալը թույլ տվեց թուրքերին աննկատ մոտենալ առաջնագծին, աննկատ դիվերսիոն խմբերը և լեռնային հրաձիգները մտնեն մեր դիրքերի, դիրքապահների թիկունք և առաջնագծի, ասենք, խրամուղիների մեջ հայտնվեն, և դա հնարավորություն ստեղծեց, որ մեր որոշ դիրքերը 2-3 կողմից, ոնց որ ասենք, սենց ծապտալով իրենք տրակցնեն, էլի, մի քանի ուղությունից միաժամանակ հարված հասցնելով, դա էր պատճառը, որ բավականին դժվարամատչելի դիրքեր կորցրեցինք, դա էր պատճառը, որ կորցրեցինք օպերատիվ խորությունը դիտարկող լալալայկեն, այդ դիրքը
ոչ մի դիրք իմիջիալու ստրատեգիական նշանակություն չունի։ Մեկ-մեկ մեր ռազմական տեսակետից բավականին չակերտավոր գրագետ, ասենք քաղաքացիները ասում են ստրատեգիական բարձունք կորցրին։ Չի լինում դիրքը ստրատեգիական, չի լինում ուղղակի ռազմավարական։ ԼԼԹՊ-ի մասին հարցում են։ Տակտիկական ուղղակի դիրքը, տակտիկական, մարտավարական, ուղղակի իր բարձր դիրքը հնարավորություններ տալի, ոչ թե ստրատեգիական խորության վրա։ Ստրատեգիական խորությունը շատ հաճախ ավիացիան էլ չի կարող պահանջում ապահովի մի քանի հազար մետր գետնից վերև թռչելուց, այլ օպերատիվ խորությունը մշտադիտարկում անել։ Օպերատիվ դա ստրատեգիայի և մարտավարության ոնց որ արանքը սենց օղակա, մի քանի տասնյակ կիլոմետր կամ մեկ տասնյակ կիլոմետր դիտարկման հնարավորությունից զրկվեցի։ Այդ հասանելի, այդ մի քիչ բողոքելը, այո, իրականում դժգոհությունը ամերիկական կառավարության դեմ, որը ունի օրենք, որ հակամարտող կողմերի նույնիսկ կրկնակի նշանակության, համ որսորդային, համ ռազմական նշանակության ունեցող սարքերը չի վաճառվում, ուրեմն սրանից բացի ինքը փորձեց մեզ խաբել։ Ինքը խափում է մեզ, ինքը ասում է, որ մեր առաջնագծի տղաները կարան հանգիստ արդեն քայլեն դիրքերի կողքը, իրենց մենք չենք կարա խոցենք հրազենով, կարան խոցեն, որտև թուրքերը, թուրքական դիրքերը իրենց տեղերում են, գտնվում են մեր դիրքերից 400 մետրի վրա, 800, 1.5, տեղ կա իհարկե, ասենք 3.5-ը իրենք կրճատել, բերել, դարձրել են, ասենք Նախճվանի ուղղության վրա 600-700, բայց պես ավելի խոցելի են դարել մեր դիրքապահերը, եթե ճիշտ իրենց չպահեն, եթե անվտանգության կանոններին չհետևեն, եթե ասենք դիտարկումները թերանան, պարբերաբար դիտարկեն նեյտրալ տարածքը, այդ դեպքում ասենք այդ կուտը կաշխատի, էլի ոնց որ ասած, մենք փափուկ բարձի վրա գլուխներս կդնենք ու թուրքերին հնարավորություն կտանք, որ իրենք կարողանան խոցեն մեր տղաներին, բայց համոզված եմ, որ դիրքում գոնե գտնվածներին այտենց միած սթից տրուկով չես խաբի։ Խաբի։ Ոն վարդանով ապահովության մասին խոսեցիք, բնականաբար պետք է անվտանգության կանոններին հետևեն, բայց ինձ հետաքրքիր է, գուցե հնարավոր է դեռ վերազինել առաջնագիծը այնպես, որ տեխնիկապես էլ մի քանի անգամ մերոնց ապահովությունը բարձրան, այսինքն ոչ միայն իրենք հետևեն կանոններին, այլ նաև զինել այնպես դիրքերը, որ նա ձենքի տեսակներ օգտագործել, որ մեր տղաները ավելի ապահով լինեն, իհարկե դա մեծ գումարների հետ կապված տեխնիկական հագեցվածությունը, հետո թուրքերը շատ էին PR արել Օհանյանի գիծը, պաշտպանական մեր գիծը իրանք անվանել են Օհանյանի գիծ, և շատ էին PR արել, և էյֆորիայի մեջ էին, երբ որ իրենք երկու ուղղության վրա առնվազն կարողացան իրենց կարծիքով ճեղքեն Օհանյանի գիծը, իրականում ոչ Օհանյանի գիծը, այլ մեր առաջնագծերը այդ աստիճան հագեցված չեն եղել, ոչ երկաթ բետոնե շինություններով, ոնց որ թուրքը սպասում էր, ոչ էլ այդքան ասենք զենքի տեսակներով, որ դիստանցիոն ասենք կրակելու հնարավորություն է տալի, բայց 16 թվականից որոշակի միտում ասենք առաջացավ, գոնե բաց երևում այդ Digitec ցուցահանդեսում պարզ երևաց, այն ռազմական ցուցահանդեսը, երբ որ հայ արտադրողները ցույց տվեցին որոշ զենքի տեսակներ, որ կարող ես սովորական, ռուսական կամ չգիտեմ ցանկացածի արտադրած խոշոր տրամաչափի գնդացիրը դարձնես հեռակառավարվող, և թեկուս հաստ մոլուխով, այնտեղ մի 20-30 կամ 50 մետրի վրա օպերատորը նստած ունենալով մոնիտորը, թիրախավորի ասենք ցանկացած առաջ խաղացող անող ասենք թուրքերին, և խոցի առանց գնդացիրին մոտենալու, փաստորեն գնդացիրը իր կրակով բացահայտվում է, և իր վրա կարա նաև արտիլերիա աշխատի, արտիլերիան իր վրա աշխատելուց ոնց որ ասած մեր տղան անփորձանք է մնում, չնայած թանգանոց սարքավորումը վարյագնում, նման բաներ մենք մեզ դեռ մասսայական չենք կարում թույլ տանք, սովորական
բացադրությունի փոխ այդքան չունենք, բայց նման բաներ կիրառվում է արդեն, իհարկե դրա մասին կոնկրետացում չի կարելի անել, բայց դե ով ցուցահանդեսներում եղել է վերջի 3-4 տարվա մեջ տեխնոլոգիական եւ ռազմական, ինքը տեսել է ինչ կարգի, ասենք, մեր ՎՊԿ-ի այդ ռազմարդյունաբերության արտադրողները ինչ կարգի ծրագրեր ունեն, բնականա որոշ ծրագրերը կյանքի է կոչվել պաշտպանության նախարարության պատվերների տեսքով։ Շատ բարի, պան Վարդանով, եւ նորից գալով Հասանովի հայտարարությանը, ես երկու դիտարկում փորձեմ անել։ Ասում է, հայերը ԱՄՆ իրենց հովանավորների շնորհիվ ձեռք են բերել։ Այստեղ երկու գիծ եմ տեսնում, որ մեկը հեգնում է, որ հայերը փաստորեն ինքնուրույն չեն կարող հասնել նրան, որ առաջնը գիծը վերազինեն, այսինքն փող չունեն, միջոցներ չունեն, եւ երկրորդ ազդակ, ասացի դիվանագիտական ազդակ, ԱՄՆ-ին ինքը ավելի շուտ ահազանգում է օրենքի խախտման մասին։ Ու խախտվել է ԱՄՆ-ի ես ինչ օրենքը, որ զենքը վաճառելու։ Չեմ հիշում ինչ օրենքի պատրավ կա, որ զենքը վաճառել արգելվում է հակամարտությունների, ասենք, տարածքներ։ Դա ամերիկյան դիվանագիտության խնդիր է, ոնց անեն, որ նման խոսակցությունները մնան զուտ խոսակցություն, եթե դա, ասենք, Ամերիկայի Միացյալ Նահանգների շահերից է բխում, որ ամերիկացիների մատը խառը նման ասենք, թուրքերի մոտ առաջանալու համար, դա իրանց է թվում, թե մատը խառը։ Իրենք նաև շեշտում են մի բան, չէ՞, որ մեր հայրենակիցների օգնության, ոչ թե ամերիկյան հովանավորների, այլ մեր հայրենակիցները ընդեղ, ինքը էլի քարակցումա հայկական Ալիևի հայտարարած արմիանստվայի վրա, հայկականության վրա, ինքը պաստորեն խոսում է նրա մասին, որ իր գլխավոր զորավարը Իլհամ Ալիևը հայտարարում է, և ինքը որպես ՊՆ նախարար, ասենք, ստիպված է լինում այդ թեզը առաջ քաշել և թիրախավորել գլխավոր թիրախը Ալիևի, դա հայկականությունն է, այդ, ոնց ձեզ ասեմ, իրանք երբ որ մշտական պայքարում են հայության դեմ, իրանց կարծիքով դա թույլ չի տա, որ հայությունը ձևավորվի։ Հայությունը դեռ ձևավորված չի, կան հայկական համայնքներ, կան ազգությամբ հայեր, որոնք շատ անտարբեր են իրենց ցեղակիցների, ազգակիցների նկատմամբ, կան մեծ հնարավորությունների տեր հայկական ֆիրմաներ, որոնք, որ ասենք, կամ հայկական ընտանիքների սեփականություններ, որոնք լուրջ լումակարան ունենան, ասենք, մեր պաշտպանության գործի մեջ, բայց դեռևս դա տեղի չի ունեցել։ 16 թվականին ցենց ինչ-որ ցնցում եղավ, շնորհակալություն թուրքերին, ցավալի իհարկե 100 հոգուց մի քիչ-քիչ կորուսների օգնությամբ, բայց իրենք ոնց որ մի փոքր մեզ տոկի տվեցին, ինչը հնարավորություն տվեց, որ մենք հիշենք, որ մենք հայ ենք ու ցանկացած հայ մեզ բարեկամ է։ Հիմա այդ մեր բարեկամներին մենք հաճախ հայհոյում ենք համացանցում, ու մեկ նաև հայ հայոյանքը համացանցից դուրս էլ ա լինում, նույնիսկ իրար մռութ ենք ջարդում անհասկանալի պատճառներով, մոռանալով, որ կա թուրքը ու ինքը պայքարում է հայկականության դեմ։ Հիմա ես Հասանովի այս բանը, եթե մենք խելացի ժողովուրդ ենք իհարկե, և խելացի մարդկանց տոկոսը մեր մեջ, եթե իրոք համեմատաբար ասենք որոշ ազգերի բարձր ա, կարճասած, եթե մենք դոձիկ չենք, սա էլ կընդունենք տոկ, որ մեզ նորից Հասանովը տոկի տվեց, ու դա մեզ հնարավորություն կարա նորից տա, որ մենք հիշենք, այս վերջերս մոռացված, մեր համատարած իրար հետ ազգակցական կապը, որ մենք մի ընտանիք ենք, ու եթե նույնիսկ վիճում ենք ինչ-որ հարցի շուրջ, դա մեզ չի ազատում դրանից, որ ում հետ վիճում ես, ումը պատրաստվում ես, հայհոյ ես, մարդը կարող է քո գլխավոր կյանքի պաշտպանը դառնա։ Եվ հաճախ, երբ համացանցում, քանի որ նշեցիք, վիրավորում են, նեղացնում են, այսպիսի մի մշտական նախադասություն կա Հայաստանի հայրը, ասում են Սփյուռքի հայերին, դե դուք հեռվից ինչ իրավունք ունեք խառնվելու, քննարկելու, մեկնաբանելու, բայց միևնույն ժամանակ հենց այդ հեռվի հայրը,
մեծահարուստ կամ պակաս հարուստ, հենց իրենք են, որ շատ հաճախ նաև որոշակի օգնություն ցուցաբերում են այս հարցերում։ Օգնություն բառը նման հարցերում ինձ մի քիչ դուր չի գալի, մասնակցություն ավելի շուտ։ Հայաստանում բնակվող մեր հայրենակիցների ուղղակի բախտը բերել է։ Իմ բախտը բերել է, որ ժամանակին իմ ընտանիքը վտարվել է Վրաստանից, ընդամենը 55 տարի առաջ։ Մեկի բախտը բերել է, որովհետև ցեղասպանելուց իր ընտանիքից պապին փրկվել է Լիբանանում կամ Ֆրանսիայում և հետա դարել, չգիտեմ ընդեմ, Միկոյանի ծրագրով կամ ինքնուրույն եկել ասել աստե, կամ Իրանի շահի քաղցր հայացքի տակ, ասենք, որը որ փորձում էր հայերին կամաց-կամաց բանաներ, բրդեր 60-ական թվականներին, թե 50-ական թվականներին դեպի սովետական Հայաստան։ Այ մեր բախտը եթե բերելա, դա չի նշանակում, որ այն ով Հայաստանից դուրս է ապրում, ինքը մեր ազգականը չի և իր համար ցավալի չի մեր մոտ եղած սխալ բաները և ուրախալի չի իր համար, ասենք, մեր մոտ եղած լավ բաները։ Բնական է, մենք իրար հարազատ ենք, հիմա իմ եղբայրը ապրում է, ասենք, դուրս Հայաստանից։ Բնական է, իմ մոտ ինչ պատահումը ես վատ եմ, ասենք, տոտում, կապը դե ոնց ասեմ, մորքուրիս տղեն վերջերս մահացավ, Ռուսաստանում, ցավից վառնում էի, շատ էի սիրում, ասենք, Գարիկին, չէի կարա այդ այ, որովհետև այդ կարանտին, մարանտին, սենց բաներ, բայց դե ցավում եմ, չէ, ասենք իր համար, նույն ձևով իրանք կցավային իմ հետ, եթե ինչ-որ բան պատահեր, ստեղ ինչի է տեսակետից չեք նայում։ Հետո երբ որ մեծ ախպերս զանգում է ինձ ու նկատողություն անում, ես ինչա, իրան պտի ասեմ, ես ստեղ ավելի լավ գիտեմ, ես ինչա ավելի լավ գիտեմ, նախ մենք ոչ մի բան չգիտենք, մենք միշտ ասում ենք մեր հավաքական ուղեղը, բան, հավաքական ուղեղը 1/3-ն է Հայաստանում գտնված, փաստորեն դու անուղեղ ես, կարելի ասել, քո հավաքական ուղեղը, երբ որ են մնացած 7-8 միլիոնը, որ Հայաստանից դուրս են ապրում, էլի քո գլխի մեջ են, էլի քո մարմնի համար են աշխատում, եթե դու դա սկսես գիտակցել, շատ ավելի հեշտ կլինի, թուրքը էլի եմ ասում, պայքարում է դրադեմ, որ հանգարց այդ հավաքական ուղեղը չձևավորվի, ու մենք օգնում ենք հաճախ թուրքերին, մեր հայրենակիցներին, փորձելով ասել, որ դու ինչ ես հասկանում, ձեր գործը չի, ձեր տակ Ֆրանսիաներում կամ ձեր շատ տակ Սիրիայում նստեք հանգիստ տեղները, բարև ձեզ, բա մեր հայրենակիցն է, չցավա մեր համար, չուրախանա մեր համար, չմասնակցի մեր հարսանիքին, չգա մեր մոտ եղած թաղմանը, հասանվին մերսի, հերթական թեթև աֆերիստության, թուրքական աֆերիստության օգնությամբ մենք թեթև տոկ ստացանք, հիշեցում, որ մենք մի ազգ ենք, մի ընտանիք, մերսի Հասանովին, ապրես Հասանով ջան։ Շատ լավ, եւ վերջացնելու ամփոփելու համար մեր այս հաղորդումը եւս մի փոքրիկ անդրադարձ հարգարժան Հասանովի հայտարարությանը, երբ ասում է շփման գիծը հանգիստ է դարձել, որովհետեւ առաջնագիծը հայերը տեսահսկման համակարգերով հարստացրել են։ Փոստորեն այստեղ նաեւ հեգնանք կա, էլի շփման գիծը հանգիստ է դարձել, այսինքն շատ նորմալ է, որ պետք է հանգիստ չլիներ։ Դա մեզ էլի խապելու ձևա։ Նայեք, ես 12 թվականից հետախույզի օրագիրն եմ վարում և պարբերաբար ասում եմ, որ այս իրավիճակում, երբ որ ակտիվ փուլի մեջ չիմ պատերազմը, բայց պատերազմը շարնակում է, մշտական դիվերսիոն, ասենք, գործողությունների վտանգ կա թուրքերի կողմից, և մենք պիտի համապատասխան կենտրոններ ունենանք դիվերսիոն աշխատանքներ կատարող, ոչ թե միայն, ասենք, մի կենտրոն կամ երկու կենտրոն, այլ համատարած, որ երբ պետք լինի դու էլ համապատասխան գործողություններ անես հակառակորդի տարածքում, այդ ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրավիճակի մեջ երկու ակտիվ գործողություն կա, բացի խոսալուց, դա սնայպինգն է և հետախուզը դիվերսիոն գործողությունները, այդ հետախուզը դիվերսիոն գործողությունները թուրքերը արել են շատ ակտիվ ու նախապատրաստել են 16 թվականի ապրիլը, մեր ակտիվությունը այդքան ուժեղ չի եղել,
Պատճառը ոչ թե դա, որ մենք քիչ մասնագետներ ունենք կամ մեր մասնագետները չեն կարա, ես համոզված եմ, որ մենք ունենք այն կարգի մասնագետներ, նույնիսկ մի անգամ ես թևավոր բարբերնիցս պլստած, որ պետք է ածվախտ մեր տղաները Մերիբան Ալիևայի բարձին, ասենք ծաղիկ կդնեն գիշեր ու ինքը առավոտ արթնանալուց այդ ծաղիկը կտեսնի, ատենց տղեկ ունենք, ու խնդիրը դրա մեջ է, որ չկա քաղաքական կամ ռազմաքաղաքական կամք չկար գոնե առաջներում, որ Բաքու հասնել։ Հիմա նոր առաջա քաշվում նման թեզեր, ու պաշտպանության նախարարը արդեն մի քանի անգամ հայտարարել է, որ մենք պաշտպանական մարտերով չենք բավարարվելու, որոշ ակտիվ զենքի տեսակներ ենք ձեռք բերել, ու ամենաճանաչված ակտիվ զենքի տեսակը, որ ձեռք ենք բերել, դա 4 ինքնաթիռները, 30 SM-ները։ Իրավիճակը թուրքերը հենց փոխեցին, որ մենք արդեն պաշտպանական մարտերից արդեն բացահայտ անցնում ենք պաշտպանողա հարձակվողական գործողությունների մշակմանը, այդ իրանք ստիպեցին, որ դարձավ շնորհակալություն իրենց, հա, էլի ես ասում եմ, թուրքերի մեջ այնքան մարդ կա, որ հայկական ազգային հերոսին ավելի արժանի են, քան որոշ մարդիկ, ովքեր որ այդ դակարում են, ես նկատում ունեմ Էլչի Բեյին, մեր գլխավոր տեխնիկայի մատակարարին, ես Ալիևին նկատում ունեմ, գլխավոր սեպարատիստին, որ Նախճևանը, ասենք, պատերազմի հանեց, կարելի ասել, Ալիևին ցավը տանեն, Տիպա լրիվ, ասենք, Հասանովը հիմա, իրանք բոլորը մեծ շքանշանների արժանի են հայկական, լուրջ եմ ասում, իրենք եթե չլինեին, շատ վատ էր լինելու, շատ վատ, այ ոնց որ Չարդախլի ջարդերը, Ուսումգայիթի ջարդերը բերեցին դրան, որ ստեղ տարվա մեջ չէ, բայց 10 տարվա մեջ կրկնապատկվող թուրքական բնակչությունը ստեղից հեռացավ, պատկերացնում եք, այդ ջարդարարները փաստորեն Հայաստանի հայկականացման հարցը լուծեցին, իրենք մեկ-մեկ հասկանում են, որ դրա մեջ ուժ կա, ու հայտարարում են մեզ մոնոէթնիկ երկիր որպես մեղադրանք, բայց իրականում դա մեր ուժի մասին է խոսքում, ու իրենք են ստեղծել մոնոէթնիկ Հայաստանը, իրենք են ստեղծել Սումգայիթի ջարդարարները, դրանից առաջ սովետական միության մեջ երկու մարշալի գյուղում անհարգանք, հենց այդ երկու մարշալների նկատմամբ, դա ուրիշ բան էր, դա մեր համար սառը ցնցուղ էր, հոպ, հավքվեք, եկեք հայեր, եկեք ստեղ, տեսի են ամրոցնա, որտեղ թուրք չէ ուզում ալնի, ցանկացածին կծեցենք։ Պարոն Վարդանով, համաձայն չենք, որ էլ սառը ցնցուղ պետք չէ, էլի, որովհետև կորուստներ պետք չեն, Սումգայիթ պետք չէ, 2016-ի ապրիլին պետք չէ, կորուստներ պետք չեն ամեն դեպքում, եւ այդ ինքնա էլեկտրականացումը մենք ինքներս մեզ թույլ տանք եւ ոչ սպասենք։ Չսպասենք Հասանովին, չսպասենք Սումգայիթի, ասենք ջարդարարներին, չսպասենք ապրելի, ասենք 16-ի ապրելին գլուխ կդրողներին ու ականջ կդրողներին, Սաֆարովին չսպասենք, իհարկե լավ կլիներ այտենց, բայց ցավոք մենք նորացին ժողովուրդ ենք, ընդամենը 105 տարեկան ցեղասպանության ժամանակ մենք ծնվեցինք որպես 5 գենետիկ ինֆորմացիայով նոր երիտասարդ ազգ, բայց գենետիկ ինֆորմացիան մեր ենքամ ծանրը, որպես բեռ մեր համար, որ մենք ծեր պահվածք ենք մեկ-մեկ ցուցաբերում, մենք շատ խաղաղասեր ենք, այն դեպքում, որ աճող օրգանիզմը պետք է հոգնություն ունենք, չէ՞ մի տեսակ։ Մենք, հա, հոգնածություն կա, էլի, այսինքն գեները մեր շատ հոգնած են, մենք պիտի 100 տարեկան ազգ ենք, մենք պիտի ագրեսիվ ունենք, պիտի արդեն Թեհրանը այդայինք ասենք, պիտի Անկարայի կողմերը այնտեղ հիպատոսություն դնենք իրանց կամքին հակառակ, մեջքի հետևը ասենք գրավյալ տարածքներ ունենալով, չգիտեմ, միչև բան հասնեինք հարավային Աֆրիկա, որովհետև այնտեղ բրիլիանտ կա, որը հայույները սիրում են, եւ այլն, հասկանում եք, մենք պիտի այտենց 100 տարեկան ազգը, դա շատ աշխուժ, 15 տարեկան խուլիգանության աստիճանի երիտասարդի բան է, էլի, իրավիճակա, բայց մենք շատ հին գեների գրող լինելով մենք խաղաղություն ենք սիրում, շատ հաճախ ասենք հլը ագրեսիան չանցած, ագրեսիան թեև թուլանումը մենք արդեն խաղաղությունից ենք մտածում, մենք մտածում ենք, որ ախր ընդեղ սառնարանում ինձ պիվեն ասում, դիվանին էլ սպիտակ բարձը, այդամ գլուխս դնեմ, պիվեն խմեմ, տելևիզոր նայեմ, ոնց որ թե ջայլ լակոտները լավ ֆուտբոլ են խաղում Անգլիայում, հասկանում եք,
Թուրքին մերս էլի, վերջը վերջո, բանա, այդ նայք, որտեղ հային նեղություն չեն տալի, շատ հեշտ ասիմիլացիան պրոցեսներ այդում, անունը շատ հաճախ, ասենք, մենակ անունն ա մնում, ասենք, Ֆրանսիայում, Ռուսաստանում այդ պրոցեսը հավրապատիկ ավելի արագ կետար, եթե չլինեին թուրքերը, հայկական համայնքը Ռուսաստանի դաշնությունում, Ադրբեջանի կոչված համայնքի դեմ մենամարտելով, առանց զենքի, ասենք, ով ավելի լավ, ով ավելի հզոր, ով ավելի ազգային եւ այլն, ինքը պահպանվում է։ Շնորհակալ է պետք լինել այդ հարցում թուրքերին, որ թույլ չեն տալի, որ մենք քնենք, որ գլուխներս այդ սպիտակ բարձին դնենք ու սառնարանից պիվեն վերցնենք։ Մենք գնում ենք միջև սառնարան, որ գարեջուրը վերցնենք, իրանք մի հատ տոկ են տալի, մենք շուռ ենք գալի, երկու հատ իրանց սիլա ենք տալի, կամ էլ մի հատ մարզվում ենք, որ հեսա կծեցենք իրանց, հետո տենում ենք թուրքի հետ քաշվով, ասում ենք, դե լավ, դե այդամ դիվանիս վրա նստեմ, էլի։ Մերսի թուրքերին։ Շնորհակալություն, պարոն Վարդանով։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոյի եթերում հետախույզի օրագիրներ տաղավարում աշխատեցին հաղորդման հեղինակ Վովա Վարդանովը, ես Լիլիթ Հարությունյանն եմ, կհանդիպենք։